Եթերում պաշտպանության նախարարության զինուշ հերոստատրագրի կիրակնորաթողարկումն է, բարև ձեզ, նախ պաշտոնական տեղեկատվություն։ Հուլիսի 28-ին Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը հանդիպեց Արարատ ռազմավարագիտական կենտրոնի Ամառային դպրոցի ունկնդիրներին։ Կենտրոնի ղեկավար քաղաքագիտության դոկտոր Արմեն Այվազյանը շնորհակալություն հայտնեց պաշտպանության նախարարին հանդիպման առաջարկն ընդունելու համար և համառոտ ներկայացրեց Հայաստանը և տարածաշրջանը արդի միջազգային քաղաքական համակարգում խորագրով կազմակերպված դասընթացի նպատակներն ու ունկնդիրներին։ Նկատելով, որ այս կերպ մասնավորապես փորձ է արվում լրացնել երկրի պաշտպանունակության և ազգային անվտանգության ոլորտի վերաբերյալ բուհական երիտասարդության գիտելիքների պակասը։ Իդեպ, Ամառային դպրոցի ընկնդիրների թվում կան նաև պաշտպանության նախարարության ռազմական հաստատությունների կուրսանտներ։ Ողջունելով ներկաներին, Սեյրան Օհանյանը կարևորեց պաշտպանության նախարարության և Արարատ ռազմավարագիտական կենտրոնի օրեցօր խորացող համագործակցությունը։ Նախարարը նշեց, որ իր համար պատիվ է շփվել երիտասարդության հետ, ում ձեռքերում է մեր երկրի ապագան։ Կարևորելով երիտասարդության ներուժը պետության կայացման և զարգացման գործին ի սպաս դնելու անհրաժեշտությունը, Սեյրան Օհանյանը հանգամանալի ծանրադարձավ Հայոց ազգային բանակի ստեղծմանն ու կազմավորման առանձնահատկություններին, բանակի անցած փուլերին և ներկա խնդիրներին, պարզաբանումներ տվեց ընթացող պաշտպանական բարեփոխումների մասին և պատասխանեց Ամառային դպրոցի ունկնդիրների հարցերին։ Ունկնդիրներին հետաքրքրող հարցերի շրջանակը մեծ էր։ Դրանք վերաբերում են տեղեկատվական անվտանգության ու տեղեկատվական պայքարին, Ադրբեջանի ռազմաշունչ հայտարարություններին, աճող սերնդի ռազմաերենասիրական դաստիարակությանը, զորահավաքային ռեսուրսների նպատակային պատրաստության խնդիրներին։ Ռազմաերենասիրական դաստիարակությունը պետք է մաս կազմի ամբողջ բնակչության հայրենասիրական դաստիարակությանը, որի համար պետք է կազմվի հայեցակար կամ հեռանկարային ինչ-որ մի ծրագիր։ Կարծես այսպես ասացում, որ երիտասարդությունը դաստիարակում է, ասում են ինչ-որ աստիճանի, մնացած բնակչությունը այլևս չպետք է դաստիարակվի։ Ամբողջ բնակչությունը պետք է դաստիարակության այդ բանի ազդեցության տակ գտնվի։ Եվ ռազմահայրենասիրական դաստիարակությունը այսօր կարծես թե դրված է բանի զինղեկերի վրա, չեմ կարծում, որ միայն զինղեկը պետք է ռազմահայրենասիրական դաստիարակության զբաղվի, միայն այդ նախնական զինվորական պատրաստության պարապմունքները ոչ են, այլապես որտեղ հայրենասիրությամբ այդ վսեմ հատկանիշներով պետք է լծվի, եթե ոչ պատմության դասի ժամանակ, աշխարհագրության դասի ժամանակ, հայ գրականության այդ պարապմունքների ժամանակ, ֆիզկուլտուրայի ժամանակ եւ այլն, ամբողջ դպրոցը պետք է ընդգրկված լինի ռազմահայրենասիրական դաստիարակության այդ խնդրին։